Նիկոլ Փաշինյանը ճիշտ էր, ես սխալվեցի, թողնում եմ Հայաստանի ղեկավարի վարչապետի պաշտոնը։ Սրանք Սերժ Սարգսյանի վարչապետական վերջին խոսքերն էին։ Սերժ Սարգսյանի հրաժարականից ուղիղ 1 տարի է անցել, նախորդ տարի հենց այսօր ապրիլի 23-ին քաղաքացիները ցնցության մեջ էին։ Զրուցենք մեր համակարգացիների հետ և պարզենք, արդյոք 1 տարի անց հեղափոխության հաղթանակից հետո նրանք նույնքան ոգևորված են։ Ինչու ոչ, այո, պահպանվել է նույն ոգևորությունը։ Ակնկալում ենք փոփոխություններ ավելի դրական մեր երկրում։ Իհարկե ոչ, ինչից ոգևորվեմ, եթե ազգային ժողովը նայում է խայտառակություն։ Ոչ մի ինչ-որ փոփոխություն չի եղել, ինչից ոգևորվես։ Ոչ մի մասը չեմ ոգևում, չեմ էլ մտածում, որ կարող է դեր հենց լավ լինի։ Բացի խափելուց, հələ որ ոչ մի լավ բան ոչ մեկ չի արել մեզ համար։ Միանշանակ նույն ոգևորությունը, որտեղ մենք ազատվեցինք նախկին համակարգից։ Նույն ոգևորությունը այս տվում է ոչ միայն իմ մոտ, այլ բոլորի մոտ։ Ժողովրդի մեծամասնությունը դա ցնցություն է ապրել։ Ոչ, ոգևորություն չկա, կա հիասթափում։ Կարծում եմ դեր շուտ է, փոփոխություն չենք տեսե։ Երկրում ենք ավելի սենց սկզբում, ավելի ուրախ, փորձում ենք, կարծում ենք մեծ փոփոխություններ կտեսնենք, բայց դեռ չկան, ոչ մի փոփոխություն չկա, բայց հույսերնից չեն կտրում, կարծում ենք շուտով մի բան կփոխվի ու ավելի լավ կլինի երկրի վիճակը։ Կարծում եմ ակնհայտ է, որ ոչ, չի պահպանվել։ Փոփոխություն կա ու դրա համար ոչ մի փոփոխություն չկա։ Իհարկե կա, միանշանակ կա այդ ոգևորությունը, դժվարություններ շատ կան, բայց ամեն դեպքում ոգևորությունը նույնությամբ կա և կասեի մի բան էլ ավել։ Մեր համար այո։ Կարևորը, որ այդ երևույթից բրցել ենք, էլի։ Դե փոփոխություններ, ակնհայտ փոփոխություններ չենք նկատում, ինչ հեղափոխությունը տեղի է ունեցել, բայց ամեն դեպքում մենք մեր ցանկությանը հասանք միտինգների և այդ ամեն ինչի միջոցով։ Եվ ես որպես Հայաստանի քաղաքացի շատ ուրախ եմ, որ տեղի ունեցավ այդ ամեն ինչը։ Փոփոխություն չեմ նկատում, ինձ թվում է ժամանակի ընթացքում ամեն ինչ կերևա, բայց ես լուրջ հավատում եմ, որ ամեն ինչ կփոխվի։